Հայ եւ ռուս պատգամավորների հանդիպման օրակարգում անվտանգության հարցերն են։ Տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի ու Պետդումայի ԱՊՀ հարցերի եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի կոմիտեի համատեղ նիստը կողմերն արդյունավետ են գնահատում։ Ռուս գործընկերներին են ներկայացվել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի հարցակման հետևանքները։ Մանրամասն տեղեկություններ տրամադրվեցին Ադրբեջանի ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Ընդգծվեց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի անհապաղ դուրսբերման կարևորությունը։ Ռազմավարական դաշնակից երկրների խորհրդարանականները տևական ժամանակ է համատեղ մի շարք հարցեր են քննարկում։ Կազմբեկ Տայսայևի խոսքով այսօր անհրաժեշտ են որոշումներ, որոնք ավելի կհեշտացնեն Ռուսաստանի ու Հայաստանի բնակիչների կյանքը։ Մենք չենք պատկերացնում Ռուսաստանն առանց Հայաստանի եւ Հայաստանն առանց Ռուսաստանի։ Մեզ կապում է միասնական պատմությունը, մեծ հաղթանակը։ Հանդիպումն անցել է շատ ընկերական ու կառուցողական մթնոլորտում։ Գործակցության խորհրդարանական բաղադրիչը պետք է ավելի կարևոր դեր խաղա։ Համատեղ նիստում քննարկվել ու ձևակերպվել են հարցեր, որոնք օգնելու են լուծել վերին լարսի խնդիրներն ու տնտեսական այլ մարտահրավերներ։ Մշակվել է հետագա աշխատանքների կանոնակարգման ճանապարհային քարտեզ։ Իզաբելլա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։